Փոփի արքա Մայքլ Ջեքսոնի եւ հայկական աստղաբույլի Արման Հովանիսյանի անվանական աստղերը սեպտեմբերին կբացվեն Լաս Վեգասի Փարքի 3 կիլոմետր ձգվող ճեմուղու վրա։ Արման Հովանիսյանը առաջին հայ երգիչն է, ում տվյալները համապատասխանել են ներկայացված պահանջներին։ Հայկական յան ազգանունը կգրվի աշխարհահռչակ բազմաթիվ անունների կողքին։ Երգիչն իր Instagram-յան էջում հայտնելով նորությունը նշել է, որ կյանքի ամենամեծ ձեռքբերումն իր հանդիսատեսն է, եւ շնորհակալություն է հայտնել բոլոր այն մարդկանց, ում ընկերական փայլի ներքո է անցնում իր կյանքը։ Փոխադարձ շնորհավորանքներով հանդես են եկել հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչները, նրանց թվում են Սուպեր Սաքոն, Ավետ Բարսեղյանը, Արմեն Չիկը, Հարութ Բալյանը, Մարտին Մկրտչյանը, Ջիպսի Մեհակոբյանը, Սարոն Սպիտակցի Հայկոն, Սոֆի Մխեյանը եւ իհարկե բազմաթիվ երկրպագուներ։ Դոմուսի հետ վերանորոգել եք ձեր բնակարանը, Դոմուսի հետ այն նաև կահավորեք։ Կահույքի ամբողջ տեսականին 30% զեղչով։ Դոմուս, վերանորոգումից կահավորում։